Արցախը կորած է։ Սին հույսեր փայփայել, թե Արցախը հետ ենք բերելու, սա մեծ ինքնախաբեություն է։ Սա մեծագույն խաբեությունն է, որ կարող ենք ասել։ Արցախը անդարձ կորած է։ Անդարձ ասելով, ես համարում եմ մեծ սերնդի համար։ Կարող են հաջորդ սերունդը, որովհետև Արցախը անդարձ կորած էր նաև 1922 թվին։ 1922 թվին, ով որ հանձնեց Արցախը Ադրբեջանին, ոչ ոք կենդանի չէր երևի 88, 90, 94 թվականներին։ Նրանք հանձնեցին և իրենց համար անդարձ կորավ։ Հիմա մենք հանձնեցինք և մեզ համար կորած է։ Այդ ճշմարտությունը ստեղից է սկսում։ Այս ցավալի ճշմարտությունը, ով որ գա իշխանության, այս ցավալի ճշմարտությունը պիտի ասի։ Այլապես, եթե գանք այս ալիքի վրա ասելով, դե մենք գալիս ենք, այս Արցախը հետ ենք բերելու։ Ղալաթ ենք անելու, ոչ մեկը չի կարողանալու Արցախը հետ բերի։